գրազդանի կիրճում արձվող քաղաքացիների անվտանգությունն ապահովելու և առողջ ապրելակերպը խթանելու նպատակով արդեն նույնիսկ ոչ թե ուսումնասիրել, այս հարցը ուսումնասիրված շաբաթ-կիրակի օրերին Հրազդանի կիրճում ավտոմեքենաների երթևեկությունն արգելելու հնարավորությունը պետք ստեղծել, առաջարկելով արգելքի կիրառման հատվածը, ժամերը և եղանակը։ Սա մեկ անգամ քննարկել ենք, կարծում եմ մեր ոստիկանության գործընկերները նույնպես տեղյակ են, տեղն էլ հստակ ֆիքսված է, ուղղակի պետք է իրականացնել և այս հանձնարարականը ֆիքսենք և կարծում եմ նաև պետք է որոշակի հնարավորություններ ստեղծենք, եթե դրա կարիք կա, նույնիսկ օրենսդրական, որ այսպես ասած թաքնված շլագբաումներից կարողանանք դնել և հեռակառավարել, որովհետև շատ դեպքերում ուղղակի անընդհատ այդ վարչարարությունն իրականացնելը ոչ էֆեկտիվ է, եթե ուղղակի կարելի է ճանապարհը փակել շաբաթ-կիրակի օրերին, պետք է այդ հարցը նույնպես քննարկել։ Պարոն քաղաքապետ, դուք գտաք, մենք մեկ-երկու օրվա մեջ համապատասխան կարգավորումը ճանապարհային նշանների պատճաշ տեսքի կբերենք, որպեսզի կարողանանք հստակ հսկողություն իրականացնել դրա մասով և կաշխատենք պարագային ծառայության և ճանապարհային ոստիկանության հետ հասկանանք ոնց ենք կարգավորում այդ խնդիրը։ Վստահաբար դա շատ ավելի շատ էներգիա տանելու պարեկային ծառայությունից ֆիզիկապես ընդեղ գտնվել է և ընդամենը շաբաթ-կիրակի օրերին, եթե կարողանանք այդ շլագբաումը բարձրացնել, ճանապարհը փակել, դրանով խնդիրը կավարտվի։ Այս ինչ խոչընդոտ կա դրա համար, օրենսդրական է խոչընդոտը։ Իրավական առումով երթևեկության կազմակերպման որպես միջոց այդպես շլանգվան չկա, բայց պետք է քննարկել ճանապարհային ոստիկանության հետ, քննարկեմ այս շաբաթ, հասկանամ ինչ այլ տեխնիկա կամ միջոց կարանք կիրառենք, որպեսզի սահմանապակումը կիրառենք բացի պարեկային ծառայությունից։ Տեսեք, պարոն Հարությունյան, իրականում վստահաբար շատ քաղաքներում տեսած կլինեք, որ տարբեր ժամերին նմանատիպ սահմանափակումներ, երբ որ կիրառվում են, հենց նմանատիպ միջոցներով են կիրառում, որովհետև ոստիկանության պարեկային ծառայության ռեսուրսները անսպարտ չեն։ Հիմա Երևան քաղաքում, եթե մենք որոշենք օրինակի համար շաբաթ-կիրակի օրերին X կամ Y փողոցները դարձնել ոչ երթևեկելի ավտոմեքենաների համար, դա նշանակում է, որ անընդհատ այս մարդիկ պարբերաբար շաբաթ-կիրակի պետք է այդտեղ հետևեն, որպեսզի այդ պրոցեսը տեղի չունենա, և ես կարծում եմ շատ լավ լուծում է, ինչպես և տարբեր քաղաքներում այս լուծումները տրվել են, շլագբաումների տրամաբանությամբ լուծումը, խնդրում եմ քննարկեք, հասկացեք իրավական, և սա միայն այս դեպքի համար չի, սա ընդհանուր որպես լուծման ձև պետք է հասկանալ, ինչ է պետք դրա համար անել, որովհետև այդ լուծման ձևով մենք կոպիտ ասած ավելորդ ծանրաբեռնվածությունից խուսափում ենք և մեր համար, և պարեկային ծառայության համար։ Մի քանի օրվա մեջ ձեզ զեկուցում, պարոն։ Շնորհակալ եմ։